Լրագրող Նայիրի Հոխիկյանը գրում է. Ոչ մի արարք անպատասխան չի լինում, ոչ մի ճնշում միակողմանի չի։ Շուշիի քարին տակ խաչմերուկը թշնամու կողմից փակելուց հետո արցախցիները թույլ չեն տալիս, որ աղդամից ադրբեջանցիները Մարտակերտի ճանապարհով հասնեն Քարվաճար։ Արցախցիները սոված չեն մնա, իսկ թե ինչ կլինի Քարվաճարի մի քանի հազար ադրբեջանցի զինվորների հետ, հասկանում եք։ Ակնընդ ական։ Զարմանալի և ինձ համար անհասկանալի է Արցախի Մարտակերտի շրջանի պաշտոնյաների վարքագիծը։ Այս ամռանը մի տեսահոլովակ էինք ուզում ցուցադրել Արցախում նվիրված զոհված զինվորներին։ Բոլոր շրջաններում եղավ պատշաճ արձագանք, միայն Մարտակերտում թեպետ խոստացան բնակիչներին տեղեկացնել, բայց երբ հասանք քաղաք, պարզվեց, որ Մշակույթի պալատում հավաքվել են միայն այդ կառույցի 6-ից 7 աշխատողներ։ Նրանց էլ միջոցառման մասին տեղեկացրել էին մոտ 1 ժամ առաջ։ Աշնանը մաղավուզ գյուղից առաջարկ եղավ մեդիա գրագիտության բաց դաս անել տեղի բնակիչների համար, որ իմանան, թե ինչպես է թշնամու քարոշչությունն աշխատում մեր դեմ և որպեսզի մերոնք կարողանան արդյունավետ պաշտպանվել թշնամու քարոշչական հարձակումներից։ Մաղավուզ մեկնելուց մոտ 2 ժամ առաջ կրկին Մարտակերտի վարչակազմից զանգել են գյուղ և արգել էլ կազմակերպել հանդիպում, պատճառաբանելով, թե չկա բարձրագույն իշխանության թույլտվությունը։ Այլ կերպ ասած, գոնե նախարարի մակարդակով տեղյակ չեմ, որ մեդիա փորձագետ Նայիրի Հոխիկյանը մաղավուզում պետք է պատմի Ադրբեջանի տեղեկատվական ահաբեկչության մասին և սովորեցնի դրա դեմ պայքարի միջոցներ։ Հիմա էլ 4-5 օր շարունակ Մարտակերտի տարբեր աղբյուրներից ճշտում եմ և հրապարակում, որ Լաչինի միջանցքը փակելուց հետո ադրբեջանական ավտոշարասյունները հնարավորություն չեն ունեցել տեղաշարժվել Մարտակերտով անցնող ճանապարհով և հասնել Քարվաճար։ Խոսքը շատ հստակ վերաբերում է հայերի կողմից ադրբեջանցիների տեղաշարժի նկատմամբ արգելքին։ Կրկնում եմ, հայերը թույլ չեն տալիս, որ ադրբեջանական ավտոշարասյունները աղդամից կամ մատաղիսից դուրս գան և Մարտակերտի ճանապարհով հասնեն Քարվաճար։ Եվ ահա դրան պաշտոնապես արձագանքում է Մարտակերտի վարչակազմի ղեկավար Արսեն Ավանեսյանը Արմեն Պրեսի հետ զրույցում ասելով հետևյալը. Մարտակերտում ճանապարհ փակելու վերաբերյալ տարածված լուրերը չեն համապատասխանում իրականությանը։ Մարտակերտի շրջանում կյանքն ընթանում է բնականոն հունով և խուճապի մատնվելու, անհանգստանալու կարիք չկա։ Գոնե մեկը չկա, որ այս մարդկանց ասի, խոսքը ոչ թե թշնամու կողմից ճանապարհ փակելու մասին է, այլ թշնամուն Մարտակերտի շրջանով տեղաշարժվելու արգելքի մասին։ Դրանք լրիվ տարբեր բաներ են և Մարտակերտի շրջանի բնակիչներն ամենևին էլ չպետք է խուճապի մատնվեն, որ ադրբեջանցիները չեն անցնում մեր ճանապարհով։ Լավ, ուզում եմ հասկանալ Մարտակերտի շրջանում ովքեր են ղեկավարում, անձնական վերաբերմունք կա իմ նկատմամբ, կոնկրետ նպատակ կա խեղաթյուրել իմ խոսքերը և արցախցիներին իմ դեմ տրամադրել, թե վախենում են նիկոլական ավազակախմբից և ամեն կերպ փորձում են ցույց տալ, որ իրենք Նայիրի Հոխիկյանի նկատմամբ վատ են տրամադրված։ Այդ որ մարտակերտցին չգիտի, որ ադրբեջանական ավտոշարասյունները արդեն մոտ 1 շաբաթ չեն անցնում Մարտակերտից մաղավուզով մինչև Գետավան ճանապարհով, այն դեպքում, երբ օրեր առաջ շաբաթը 3 անգամ անցնում էին։ Ինչքան երկար փակվի Լաչինը, այնքան կուժեղանան Հայաստանն ու Ղարաբաղը։ Ինչքան իրարից հեռանան Հայաստանն ու Ղարաբաղը, այնքան կհզորանան երկուստեք։ Ղարաբաղն ու Հայաստանն իրար կպած մարդ ու կնոջ պես, ծնողի և երեխայի պես, իրար կպած երկու եղբայրների պես լճացել են։ Հաճախ իրարից հեռավորություն պահելն ավելի հաճելի և արդյունավետ է լինում։ Ղարաբաղը սուբյեկտայնության վիթխարի ռեսուրս ունի, կանացի լաց և կոծ կապելու կարիք չկա։ Մեր խնդիրները մեր ներսում են։ Ներսի թուլությունն ու ոչ էֆեկտիվ կառավարման համակարգը թույլ չեն տալիս ուժ և էներգիա գեներացնել արտաքին հարցերը լուծելու համար։ Դեկտեմբերի 14-ին Թուրքմենստանում հանդիպել էին Էրդողանը, Ալիևն ու երիտասարդ Բերդի Մուհամեդովը։ Էրդողանը կրկին խոսել է տրանսկասպիական գազամուղի մասին, որ քննարկվում է դեռևս 1996-99 թվականներից։ Այդ գազամուղով թուրքմենական, նույնիսկ ղազախական գազը պետք է Կասպից ծովի հատակով հասներ Բաքու, այնտեղից Վրաստանով դեպի Թուրքիա և Եվրոպա։ Քանի որ Կասպից ծովի կարգավիճակը ապամերձ երկրների միջև որոշված չէր, Ռուսաստանն ու Իրանը դեմ դուրս եկան այս գազամուղի ծրագրին և այն իրականություն չդարձավ։ Ուկրաինական պատերազմից հետո, երբ Եվրոպան ավելի մեծ կախման մեջ ընկավ ռուսական էներգոկիրներից,
Erdoğan-ն ու Ալիևը սկսեցին ավելի ակտիվորեն Եվրամիությանը զանազան այլընտրանքային գազամատակարարման ավանտյուրաներ առաջարկել։ Ավանտյուրաներ, որովհետև Ադրբեջանի գազային պաշարները չնչին են եւ արդեն իսկ ողջ ծավալով արտահանվում են ու ոչ մի էական ազդեցություն չունեն եվրոպական գազային շուկայում։ Թուրքմենական եւ ղազախական գազի հիմնական գնորդը Չինաստանն ու Ռուսաստանն են։ Ռուսները էժան գնով առնում եւ վերավաճառում են այդ երկրների գազը։ Պուտինի տագետ եւ իռացիոնալ քաղաքականության արդյունքում Էրդողանն ու Ալիևը թուրքական բազար են խաղում նավթագազային ոլորտում։ Պուտինն առաջարկել էր Թուրքիան դարձնել գազային մեծ հաբ խաչմերուկ, Ուկրաինայով դեպի Եվրոպա անցնող գազի ողջ ծավալն ուղղել դեպի Թուրքիա, ինչից հետո Էրդողանը կդառնար ավելի լուրջ միջնորդ Պուտինի եւ Արևմուտքի միջև։ Սրան զուգահեռ Էրդողանը տրանսկասպիական գազատարի բլեֆն է խաղարկում։ Թուրքմենիայի եւ Ղազախստանի համար չափազանց վտանգավոր է Ռուսաստանին եւ Իրանին դեմ գնալով տրանսկասպիական գազային ծրագրի մեջ մտնելը։ Ինչքան էլ թույլ լինի, Ռուսաստանը հեշտությամբ կարող է ապակայունացնել իրավիճակը Ղազախստանում եւ Թուրքմենստանում։ Տրանսկասպիական գազատարը հակասում է նաեւ մեկ այլ գերտերության՝ Չինաստանի շահերին, սա լրջագույն փաստարկ է։ Այս մեծ խաղից հաղթած դուրս գալու բոլոր հնարավորությունները ունենք։ Հայաստանի եւ հայ ժողովրդի ամենանենգ եւ ամենաոխերիմ թշնամին հայաստանյաց իշխանությունն ու ընդդիմությունն են։ Մնացյալը մանր մունր խաղիկներ են։ Հաջողությունը շատ ավելի մոտ է, քան թվում է։ Չկա ռուս-թուրքական սպառնալիք, կա ռուս-թուրքա-հայկական սպառնալիք։ Կա Պուտին, Էրդողան, Ալիև, հայոց տնտեսական քաղաքական էլիտար սպառնալիք։ 44-օրյա պատերազմը ռուս-թուրք-ազերի իսրայելա-հայկական հարցակում էր ընդդեմ հայոց աշխարհի։ Խելքի եկեք, հաղթանակը մեր հավաքական գիտակցության մեջ է։ Հաղթանակը շատ մոտ եւ նշմարելի է։ Facebook-ի իր էջում գրում է Արա Արայանը։